չեմ հավակնելու, այդ չի նշանակում հայերենում գոնե, որ չեմ լինելու։ Որտեւ այնտեղ խոսք կար նաեւ նախագահի եւ այլնի մասին, ես ասել եմ չեմ լինելու։ Այսինքն ես Նախագահի պարագայում ասել եք չեմ լինելու, վարչապետի պարագայում չեմ հավակնելու։ Բայց մանիպուլատիվ չի մի քիչ։ Ակնհայտ է, չէ՞ որ լայն հասարակությունը հասկացել է, որ չեմ հավակնելու, այսինքն չեմ լինելու։ Չի մանիպուլատիվ, քո ասածն է մանիպուլատիվ։ Ապա Իրոք հավատում եք, որ մենք այս ձեր բոլոր խոտերը ուտելու ենք, որ դուք տալիս եք։ Հելնում ամեն անգամ ոնց ժողովուրդը բերեց, Նիկոլին թող նենց էլ գահանի։ Ինքը вообще սուրբ մարդ, ախպեր ջան։ Ասում մի խոսքով կարճ ասած, Не виноватая я! Он сам пришел! Ասում է, մի խոսքով էդ ա դուրս գալիս էլ, այդ մարդը մեղավոր չէ, ինքը իրա ոտով էլավ եկավ։ Նիկոլը ինքը ինչ գործ ուներ։ Որ ինչ է։ Ով բերեց ձեզ իշխանության։ Այդ լուրջ եք հարցնում։ Հա, ինչ կայֆ հարցնում է, ի վերջո ձեզ ով բերեց իշխանության։ Արդեն որ սենց հարցեր կան, էդի արդեն լավ է, այս սենց որ արդեն Նիկոլից հարցնում են, էսի արդեն մեծ բան է։ Քննարկում կա։ Ո՞վ է քննարկում։ Փաշինյանը զարմացավ Նարեկի հարցից։ Նիկոլ ջան, ամբողջ ազգը, ամբողջ ժողովուրդը գիտե։ Բերել է քեզի, ավելի ճիշտ աճեցրել է Սերժ Սարգսյանը, բերել է իշխանության Աճեցրել են, բերել են, պահել են, Իշխանության պահել են քեզի մինչև հիմա էլ պահում Սերժ են, Սարգսյան։ մինչև հիմա էլ հանդիպում են, գիշերը մնում են, իրար հետ խոսում են, ինչ է ոնց է պլանավորում են, ինքը թողում է թումա, հետո մի քանի րոպե հետո, որ սենց իրար հետ կապ չունեն, Սերժն ա թողում հելնում։ Հերթական մի բան ա հելնելու ասելու, ախիջ Էսկանդերով չկրակեցիր, էն էլ ասի ախպեր ջան, էս Էսկանդերով կրակեցի, չկրակեց, փչացած է, ռուսը սխալ բան էր տվել, սենց մեկը մեկին պաս տալով, իրանց գիծը տանում են առաջ։ Մինչև լրիվ մի քիչ պլորով տղա չլինեն, չասեն Սերժը բերեց Նիկոլին, ոչ մի բան չի փոխվում։ Իսկ ինչքան ցես նստեն, հարցազրույց կանչեն, բերեն, էս էլ ասի ախպեր ջան, ես չեմ ասել հորս արև, ես ասել եմ հոս արև։ Ինչ պիտի փոխվի։ Էս չարիք բերողը էս մարդիկ են։ Հա, սրանց գլխին կան գերտերություններ, բայց գերտերությունների հետևից խես սնգել, հեսա էս մարդն ա բերողը։ Հեսա, նստած ա ձեր դիմաց առաջ։ Գերտերությունների հետևից հիմա պիտի ընկնեն։ Գերտերություններին դու չես կարա հասնես։ Էս մարդուն կարաս հասնես։ Էս մարդու երեսին դու կարաս ասես, ախպեր ջան, խի Նիկոլին բերիր։ Չեմ անում, էս հա ինտերվյու ժամանակ իրան էս հարցը տվել են, Նարեկը, Վազգենը, Սերժին հարցրել են, խի Նիկոլին բերեցիր։